Արդեն մեկնարկել են գործողությունները։ Այո, տարբեր տեղեր ակցիաներ են տեղի ունենում, կենտրոնում, Միաստիկան պողոտայի մոտ տարբեր հատվածներում այս պահին ակցիաներ են ընթանում եւ դեռ ակցիաները կավելանան, այսինքն պրոցեսը շարունակվում է եւ ամեն ինչ իր ընթացքով գնում է։ Եթե բոլոր ծրագրերը ասենք ինչ են պատրաստում անել, տեսեք իշխանությունն էլ է հետևում։ Ես հենց մի ժամ առաջ ուղիղ եթերով ցույց են տալիս, որ երիտասարդները ակցիա են իրականացնում եւ ոստիկանները ոնց են ուղիղ եթերով հետևում եւ որտեղ որ ակցիա են իրականացնում գնում են եւ խոչընդոտում են, այսինքն տեսեք այս ընթացքի մեջ նաեւ կարեւոր է որոշակի, այսինքն գաղտնիության կոմպոնենտը, որովհետեւ այն ինչ որ նաեւ մենք նախատեսում ենք, ծրագրավորում ենք անել, նաեւ իշխանությունն է ցանկանում նաեւ այդ ծրագրերի մասին տեղեկանալ, որպեսզի նաեւ իր կողմից նաեւ միջոցներ ձեռնարկի։ Մենք միջև տեսեք հանրապետության հրապարակից, երբ մեկնարկեց մեր երթը, ժամեր առաջ արդեն ոստիկանության զորքերը այստեղ շղթային կազմել, այսինքն շարունակվում է իշխանության կողմից տոտալ այսպես այդ ժուչոկների տեղադրումը, այդ չգիտեմ, այդ իրենց գործելավոճը, որ կա տարբեր տիպի մարդկանց ներդնելու սադրիչների, այսինքն իրենց կողմից դա մշակված ծրագիր է, նաև տեսնում ենք այս օրերի ընթացքում բավականին իրենք էլ ուժեր են կենտրոնացրել եւ ամեն կերպ փորձում են մեր, այսպես ասած, ընթացքը խոչընդոտել, մեր ծրագիրը խափանել։ Նաև այդ ծրագրերին իրենց նաև բազմաթիվ օգնողներ կան, թե Հայաստանի Հանրապետության ներսում, թե դրսում, այսինքն ես չեմ ուզում շատ փակագծեր բացել, բայց ամենայն դեպս հրապարակային տարբեր հայտարարություններ են հնչել անգամ մեր ճշնամական պետությունների կողմից եւ հատկապես եւ առավելագույնս հենց այդ ճշնամական պետությունների կողմից, որ ամեն կերպ այս իշխանությունների սատարում։ Դուք պատկերացրեք արդեն դրա մասշտաբները, չէ՞, ինչ մասշտաբներ են կրում, եթե ճշնամի պետությունը հայտարարում է, որ ամեն կերպ աջակցում է այս իշխանություններին, նաև իրենք էլ ունեն, չէ՞, այստեղ ցավով ունեն նաև գործակալական ցանցեր, ունեն նաև մարդիկ, որոնք որ աշխատում են հենց այդ հատուկ ծառայությունների համար։ Անդանելիա, երեք իշխանական պատգամավորներից մեկ անդրադարձավ այն ձեր հայտարարությունը, որ ասել եք նույնիսկ քաղաքացիական պայմանագրի խմբակցության անդամների հարազատները այս շարժման մեջ կան, նրանք հերքեցին այդ բանը, ասացին, որ եթե մենք ենք այնտեղ, ուրեմն իրենք որտեղ են, այսինքն ձեր այդ հայտարարությունը հիմքեր ուներ ասելու համար, որ այստեղ են, այսինքն դուք ինչ թիվ կարող եք ասել քաղաքացիական պայմանագրի հարազատների, որոնք այստեղ են։ Ես չեմ տնում հաշվում քանի հոգի են, բայց համենայն դեպս այդ մարդիկ այս ընթացքում բազմաթիվ իրենց հարազատներից մոտեցել են եւ ասել են, որ իրենց հարազատն են, բարեկամն են եւ իրենք էլ իրենց կողմից այդ մարդկանց անուններ չեմ ուզում տամ, այսինքն ես դրա համար չեմ, որ անուններ տամ, ճիշտ չի լինի եւ տեղին չի լինի, որ ասում են, որ այդ մարդիկ էլ են, իրենք են անձապ տարբեր տեղեր ասում, այնպես չի, որ միայն իրենց հարազատներն են, իրենք տարբեր խոսակցությունների ժամանակ բազմաթիվ պաշտոնյաներ ասում են, որ պատանդի կարգավիճակում են եւ այս ինչ որ տեղի է ունենում Հայաստանի Հանրապետությունում, իրենց մտահոգում է, իրենք մտահոգված են, իրենք ապշած են, ինչ է կատարվում Հայաստանում, իրենք նաեւ մտավախությունը ունեն, ինչ որ մենք այդ մտավախություններն ունենք, այսինքն Հայաստանի Հանրապետության հետագա ընթացքի վերաբերյալ, այսինքն հիմա որ փորձում են ցույց տալ, որ իրենք հավատարիմ են, այսինքն պետք է ոչ թե հավատարիմ լինել անձին, այլ պետք է հավատարիմ լինել հայրենիքին, մենք այստեղ հավաքվածներս անձապաշտությամբ չենք տարապում, դուք երբևիցե իմ կողմից լսել եք որևիցե մի անձի նկատմամբ պաշտանմունք, կուրք կամ չգիտեմ մեծարանք, անգամ սրբազան հայրը,
որ նաև մեր շարժման առաջնորդն է, մենք անգամ իրենք կուրկ չենք սարկում, բոլորս էլ սխալական ենք, բոլորս էլ հնարավոր է սխալներ ունենանք, կամ մեր խմբակցության ղեկավարը կլինի, կամ չգիտեմ դաշինքի ղեկավարը կլինի, ասում ենք եւ մատնանշում ենք բոլոր ընթերությունները, ընթերացումները, որ կան գոյություն ունեն, եւ ոչ մեկի, այսպես ասած, սխալները սկսած ինձնից, ոչ մեկի սխալները այդտեղ քողարկելու, ծածկելու, կոչելու որևիցե մի բան չկա։ Եթե անգամ որևէ մի ընթացքի ժամանակ Հայաստանի Հանրապետության որևէ պաշտոնյա կլինի նախագահ, կլինի վարչապետ, կլինի նախարար կամ կուսակցապետ, եթե այդ ընթացքից շեղվել է, պետք է այդ ամեն ինչը ասպի եւ հայերենի ցանկից համար որևիցե մի բան գոյություն չունի։ Անգամ եթե ես ենթադրենք լինեի իշխող ուսակցության падգամավոր, Աստված մի արասե, եթե լինեի, ինձ համար այս պարագայում մտածելու անգամ մի վարկյանից անգամ բան չի լինի։ Ես հասկանայի, որ սա կործանարար ընթացք է եւ գալու է օրը պատասխանատվության ժամանակն է գալու դրա։ Այսինքն հայերենից թանկ ինչ կա, այսինքն եթե այս պահին Տավուշի մարզում ադրբեջանական դրոշներ են տեղադրվում եւ Ադրբեջանը պարս լեզվով ասում է, որ սա զիջումների մի մասն է եւ գնալու ենք մնացած էլի պահանջների հետեւից, նորից էլի գալու են հավաքվեն խորհրդարանում, ասեն դե մենք էլ պետք է նորից էլի զիջումներ անենք, ինչ այդ պարագայում ասենք էլի գնալու են Նիկոլ Փաշինյանին պաշտպանեն, այդ անհատական զրույցներում նաև որ ինձ հետ են ունեցել անձապ շատ մարդկանց զրույցներ, չի կարելի իմ արժանապատվությունը ինձ թույլ չի տալիս, որ ես շատ բաներ խոսամ, բայց չի կարելի, մարդ պիտի հասկանա, մարդ պիտի գիտակցի, որ Նիկոլ Փաշինյանից հետո կյանք կա, կյանք գոյություն ունի, եւ շատ-շատերի աչքերին նայելով ես իրենց կարամ իրենց անձապ ասեմ, բա ժամանակին ինչեր եք խոսում, ինչեր եք ասում։ Պան Դանելյան, տեսեք, իշխանությունը նաև ասում է, որ փողոցում այս պահին ոչ թե ժողովուրդ, այլ խմբակ, ավելին ազգային ժողովրդի նախագահն, ինչպես Ադրբեջանն էր ասում, ռեվանշիստեր համարեց այստեղ գտնվող քաղաքացիներին։ Ինչ ասում ազգային ժողովը, նախագահը ինչ ասում, ասում է այստեղ քաղաքացիները ռեվանշիստներ են, հավելենք, որ ազգային ժողովի նախագահը կրկնվում է նույնությամբ ինչ Ալիևը կամ ադրբեջանական քաղաքացիներին, ինձնից երկար է ապրելու, ես այդ էի ասում, այս մարդկանց համար ինչ որ Ադրբեջանը ասում է, դա իրենց համար դառնում է նորմ, այսինքն այն խոսույթով ինչով որ հանդես է գալիս Ադրբեջանը, իրենք ժամանակագրային առումով են շատ, տեսեք, մի հայտարարություն Ալիևն է անում, չի անցնում մի քանի րոպե, նույն հայտարարությունը անում է Հայաստանի իշխանությունը, նույն հայտարարությունը, նույն գործելաոճը, Ալիևը ասում է այդ տարածքները հայկականա, ստեղից նույն Ալեն Սիմոնյանը միջև այդ տարածքները հանձնել, ասում են դա ադրբեջանական տարածքներ է, ցեղասպանության հետ կապված ասում են, որ հայերի ցեղասպանությունը դա կեղծ է եւ շինծու է, այստեղ հայտարարում են, որ ցեղասպանություն չի եղել եւ Լեմկինի անվան ինստիտուտը, տեսեք, ինչ եզրակացություն է անում, ասում են Արցախը դա Ադրբեջան է, իրենցից ավելի շուտ Հայաստանի իշխանություններն են դա կրկնում եւ ասում, այսինքն այն ամեն ինչ ինչով ասում են, ադրբեջանցիները պիտի գան ստեղ վերաբնակեցվեն, նույն Ալեն Սիմոնյանը եւ Ալեն Սիմոնյանների նմաններն ասում են, դե ինչ կա, թող գան, մենք ստեղ կապրենք, այն մի հատ մարս պետել կասում է, իրանց հետ կլողանանք Սևանալը ճում, այսինքն պատրաստ են այդ լողանան ադրբեջանցիների հետ, պետքա մի հատ էլ զոնցիկ դնեն զագարի, որ հանկարծ արևը չխփի իրենց, այսինքն այս մարդիկ պատրաստ են աղ ու հացով դիմավորեն այս գործընթացներն էլ, որ կա, չէ՞, համասարաների ինստիտուտների հետ կապված, չզարմանաք, սա այդ ծրագրերով այս համասարաները բանը կան, թուրքական, ադրբեջանական հյուրանոցներ կսարքեն քաղաքի կենտրոնում, ադրբեջանական եւ թուրքական կապիտալ, դե ինչ կասեն, լավ չի Ադրբեջան Թուրքիան ստեղ կապիտալն, սահմանադրությունը ստեղ ասում են, սահմանադրությունը պիտի չեղարկեք, չպիտի լինի Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը, մեզ պետք չի, պիտի փոխեք անպայման, սահմանադրությունը անկախության հռչակագիրը, ինչ են ասում այս իշխանությունները, ասում են, հա, պիտի փոխենք սահմանադրություն, անկախության հռչակագիրը, դրոշն էլ լավը չի, դրոշն էլ պիտի փոխենք, այսինքն չի բացառվում, որ մի օր էլ ասեն, տեսեք, Ադրբեջանի դրոշը ինչ լավն է,
հաղթանակած դրոշը։ Մեր ասում են մեր ադրբեջանցի զինվորները, չէ՞։ Դե իրենց ադրբեջանցի զինվորները մի օր կասեն, այս դրոշը լավն է, Հայաստանի դրոշը ինչ սիրուն չի, պարտության խորհրդանիշը, դա հաղթանակի խորհրդանիշը։ Այսինքն այս մարդիկ իրանց օրակարգը տանում է դեպի թրքացման, տանում է Հայաստանի Հանրապետության կազմականության և ոչնչացման։ Իրանց գյուղը կիսում են, ասում են, դե եթե կետ կունենանք, ասում ադրբեջանցիների հետ հնարավոր է առևտուր անենք, մարդն էլ որ ասում է, բայց անվտանգությունը ոնց պետք է ապահովեք, ասում է, ծառեր տնկեք, ծառեր կտնկեք, անվտանգությունը կապահովեք։ Այս մարդը մի գյուղում մի բան ասում, հաջորդ գյուղում մի բան ասում, հիմի բերքաբերցիները, այն օրը մեկը բերքաբերից բաներ արել, ասում է, մենք խաված ենք մեզ զգում, ասում է, մեզ խոստացել էր, ասում է, որ լճից են կողմի հողերը, կտա հիմա, ասում է, ասում են, այդ հողերը, հողի հարցը չի լուծվելու։ Այսինքն ոտքի վրա այս մի գյուղից այն մի գյուղը խաբում են մարդկանց, կողքի կպած գյուղ էր, Կիրանց գյուղը և Բերքաբեր գյուղը, Բերքաբեր գյուղում խաբում են, ասում են, այս Կիրանցը որ կիսենք, այնտեղ հողերը, որ կա, այդ հողերը հետ ենք տալու, հիմա ասում են, ի՞նչ հողեր, մոռացեք այդ հողերի մասին։ Ու Ադրբեջանն էլ ասում, որ մոռացեք, որ ինչ-որ մի բան իմ կողմից ձեզ զիջում կլինի, դուք պետք է անընդհատ տաք, ես պետք է անընդհատ ստանամ, այդ պետք է, դուք պետք է անընդհատ նվաստացած ապրեք։ Այս մարդիկ էլ երաշխավորում են հայ ժողովրդի նվաստացած ապրել, այս մարդիկ դրա համար են ստեղ, որ ապահովեն հայ ժողովրդի, ինչքան կմնան, մի ամիս կմնան, մեկ շաբաթ կմնան, թե մի տարի կմնան, նվաստացած մնալը։ Եվ Ադրբեջանն էլ հայտարարում է, որ հանկարծ տեղներ հետ կնեղանա, դուք կդիմեք, մենք ձեզ կօգնենք։ Ոնց որ նոյեմբերինից հետո ինչ արավ թուրքական գլխավոր շտաբը, ասեց Հայաստանի Հանրապետությանը, իշխանությունները եթե վտանգ սպառնա, մենք կօգնենք Հայաստանի Հանրապետության իշխանություններին։ Հիմա էլ է հայտարարում, որ ամեն կերպ կօգնեն Հայաստանի իշխանություններին։